2023 թվականի սեպտեմբերի 19։ Այո, երբ որ Արցախի նկատմամբ այդ ագրեսիան, Արցախում ծանր վիճակ, խելքից դուրս ժողովուրդ եկան լցման Հանրապետության հրապարակ։ Ձևավորվեց ազգային կոմիտե։ Ազգային կոմիտեի կազմում էին ազգային ժողովի երկու պատգամավորներ՝ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջյանը, Դիմադրության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը եւ եւս երեք հոգի՝ Վազգեն Մանուկյանը, Անդրանիկ Թևանյանը եւ Ավետիք Չալաբյանը։ Ու էս էլան հանրահավաք, Ավետիք Չալաբյան ասաց հայաքվեն ինչքան լավ բան է, Ավետ Չալաբյանը լացեց, միկրոֆոնը վերցրեց։ Բանը Անդրանիկ Թևանյանն ասաց Երևանի ավագանու ընտրություններում իրանք ոնց են հաղթել, չգիտեմ ում, երրորդ տեղն էին։ Իդեպ Հայաստան դաշինքի մի տարի, երկու տարի առաջ ստացած ձեներից իրեք անգամ քիչ ձեն էին ստացել։ 3-4։ 3-4 դել ավելի արա, ինչ ամոթ է։ Էլ լավ ընդ ժող մի հատ անվստահության գործընթաց էլ մարդիկ փողոցը կանգնած չելան։ Այսինքն պետքա լիներ ու չեղավ։